Քաղաքականություն, տնտեսություն, պատահարներ, իրադարձություններ Միացյալ Նահանգներից, Հայաստանից եւ ողջ աշխարից։ Օրվա ամենահրատապ նորությունների լրահոսով եթերում կրկին է MJ News-ի թողարկումն է։ Լոս Անջելեսի տաղավարում ձեզ համար աշխատում է Կարինե Կեպենյանը։ Առավել կարևոր իրադարձությունները նախ կարճ տեսաշարով։ Հանրապետականները փորձում են խոչընդոտել Գուանտանամոյի փակումը։ Կալիֆոռնիայում հրդեհները մարում են։ Որոնում են կեսգիշերային ավազակին։ Ադրբեջանը դիվերսիայի փորձ է արել։ Սյունիքի մարզպետի որդուն կալանավորել են։ Իսկ այժմ առավել մանրամասն։ Միացյալ Նահանգների պետքարտուղար Ջան Քերին առաջ խաղացման հնարավորություն է տեսնում Ղարաբաղյան հակամարտության լուծման հարցում։ Այդ մասին պետքարտուղարը ասել է երեկ Վաշինգտոնում Ադրբեջանի արտգործնախարար Էլմար Մամեդյարովի հետ հանդիպումից առաջ, ընդգծելով, որ որպես ՀՀԿ Մինսկի խմբի համանախագահ ԱՄՆ շահագրգռված է օգնել Հայաստանին եւ Ադրբեջանին գտնելու ճանապարհ դեպի առաջ։ Պետքարտուղարը շարունակել է. «Վերջին բանը, ինչ մենք ցանկանում ենք, վերադարձն է պատերազմին եւ հակամարտությանը։ Ես հավատում եմ, որ կա ճանապարհ դեպի առաջ եւ մենք շարունակենք հանգիստ եւ համբերատար աշխատել, ձգտելով խրախուսել կողմերին վստահության ամրապնդման միջոցներ ձեռնարկել»։ Կամ գտնել ուղի դեպի այդ խնդրի կարգավորումը։ Միացյալ Նահանգների պետքարտուղարի հետ հանդիպել է նաև երեք երկորի այցով Վաշինգտոն մեկնած Հայաստանի արտգործնախարար Էդվարդ Նալբանդյանը։ ԱՄՆ կոնգրեսի զինված ուժերի հանձնաժողովի ներկայացուցիչ Հավարդ Մքին ներկայացրել է մի օրինագիծ, որը կանխելու է Բարակ Օբամայի ծրագրերը փակել Գուանտանամոյի ռազմակայանը։ Հանրապետականները մեծամասնություն են կազմում կոնգրեսի ներկայացուցիչների պալատում։ Օրինագիծը առաջարկում է արգելել բանտարկյալների փոխանցումը սահմանից դուրս։ Բանտարկյալների փոխանցումը այլ երկրների համարվում է նախագահ Բարակ Օբամայի ծրագրի առանցքային մասը, որի համաձայն պետք է փուլերով իրականացվի բանտի փակումը, որտեղ առանց դատավարության հաճախ մեղադրյալները կասկածվում են ահաբեկչության մեջ։ Օբաման մայիսին հայտարարել էր, որ բանտը պետք է փակել, իսկ մեղադրյալներին դատել ԱՄՆ-ում։ Նրանց, ում չի ներկայացվի մեղադրանք, նախագահ առաջարկել էր հանձնել երրորդ երկիր։ Օբաման բանտը փակելու խոստում էր տվել դեռ 2008 թվականին։ Երեքշաբթի մեկնարկել է Նյու Յորքի քաղաքապետի նախընտրական քարոզարշավը։ Երեք ժամկետ պաշտոնավարած միլիարդատեր Մայքլ Բլումբերգին փոխարինելու քարոզարշավին մասնակցելու համար անհրաժեշտ է թեկնածուին աջակցություն հայտնած 100 000 մարդու ստորագրություն։ Քաղաքական գործիչները այս գործընթացին կարող են չմասնակցել, եթե պատրաստ են ներդնել 500 000 անձնական կամ հովանավորների միջոցներից։ Այս պահին թեկնածուների ցուցակում տեղ են գտել առնվազն 10 հանրապետականներ եւ դեմոկրատներ։ Ֆեվրիտե համարվում 46 ամյա դեմոկրատ Քրիստին Քուինը։ Հանրապետականից առաջադրվել է Ջան Քաստի Մադիսը, ով սուպերմարկետների ցանցի եւ մի քանի այլ ընկերությունների տնօրեն է։ Գործարարին ունեցվածքը գնահատվում է 3 միլիարդ դոլար։ Իր թեկնածությունը առաջադրել նաեւ դեմոկրատ նախկին սենատոր Էնթոնի Ուինները։ Բրեդլի Մենինգին դատավարությունը սկսել է, դիտենք մանրամասները։ Մերիլենդում մեկնարկել է WikiLeaks սկանդալային կայքի տեղեկություններ փոխանցած Բրեդլի Մենինգի դատավարությունը։ Բրեդլի Մենինգը տեղեկություններ է հաղորդել հայտնի դառնալու համար, կարծում է մեղադրող կողմը։ Մենինգի դատը սկսվել է հունիսի 3-ին։ Նա ծառայությունը օգտագործել է հայտնի դառնալու համար, ասել է դատախազ Ջո Մարոն։ Մարոն հայտարարել է, որ մեղադրող կողմը մտադիր է ներգրավել դատական փորձագետների, որպիսի նրանք հրապարակեն ամբաստանյալի նամակագրությունը WikiLeaks-ի հիմնադիր Ջուլիան Ասանջի հետ։ Իր հերթին պաշտպանությունը Մենինգի վարկը հիմնավորել է երիտասարդ լինելու, միամտության և բարի մտադրություններ ունենալու հանգամանքով։ Մենինգի փաստաբանը Դեվիդ Քումսը հայտարարել է, որ իր պաշտպանյալը ցանկանում էր Իրաքում կռվել, բայց պատերազմի ժամանակ նրա հայացքները փոխվել են, երբ Իրաքցի խաղաղ քաղաքացիներով մեքենան պայթել էր ամերիկյան զինծառայողների շարքին ճանապարհը զիջելիս։ Ռազմական տրիբունալի դատարանում դատախազը շարքային զինծառայող Բրեդլի Մենինգին մեղադրել է այն բանի համար, որ նա WikiLeaks սկանդալային կայքի միջոցով ամերիկյան ռազմական գաղտնիքները իմանալու հնարավորություն է ընձեռել Ալ-Քաիդա ահաբեկչական խմբավորման ղեկավար Ուսամա Բին Լադենին։ Մենինգը իրեն մեղավոր է ճանաչել 10 կետով, սակայն չի ընդունել լրջագույնը, այն է ԱՄՆ-ի թշնամիներին օգնելու մեղադրանքը։ Եթե այն հաստատվի, ապա 25-ամյա երիտասարդին ՑՄ ազատազրկում է սպառնում։ <Sess->
Կալիֆոռնիայի մոտ 3000 բնակիչներ, որոնք տարհանվել էին անցած շաբաթ անտարային հրդեհների պատճառով, կարողացել են վերադառնալ իրենց տները։ Ոստիկանության լեյտենանտ Դեյվ Կոլմանի խոսքով, Սանտա Կլարիտա քաղաքի մոտ բռնկված և մոտ 8000 հեկտար տարածք ոչնչացրած հրդեհի պատճառով իրենց տները ստիպված են եղել լքել 28000 մարդ։ Վերջին տվյալներով հրդեհները հարավային Կալիֆոռնիայում ոչնչացրել են առնվազն 6 շինություններ և 15-ը վնասվել են։ Շնորհիվ եղանակի նվազման և օդի խոնավության աճի հրշեջներին հաջողվել է տեղայնացնել հրդեհի 60%-ից ավելին։ Տարհանման գոտին ևս նվազել է։ Հրդեհաշինջման աշխատանքները շարունակում են մի քանի 100 հրշեջներ։ Կալիֆոռնիա նահանգի բնակիչ Ջորջ Բերթոնն ուղղակի շոկի մեջ է ընկել, երբ սխալմունքի հետևանքով փոստային ծառայության միջոցով FedEx-ով 11 փաունդ մարիխուանա է ստացել։ Սա կարող էր հրաշալի անակնկալ լինել թմրամոլի համար, սակայն օրինապահ ամերիկացու համար դա իրական ցնցում էր։ Թմրանյութերով լի փաթեթի վրա գրված է եղել Ջորջ Բերթոնի անունը, ինչպես նաև այն հասցեն, որտեղից փաթեթը ուղարկվել է։ Մարիխուանան հայտնաբերելուց հետո ամերիկացին հանձնել է այն Սակրամենտոյի ոստիկանություն, որտեղ պարզվել է, որ տղամարդը ստացել է 24000 դոլարի թմրանյութ։ Այժմ Բերթոնը եւ նրա հարսնացուն ժամանակավորապես լքել են իրենց տունը, քանի որ մտավախություն ունեն, որ մարիխուանայի իրական տերը կարող է գալ նշված հասցեով անգին փաթեթի ետևից։ 40000 մարդասպան մեղուներ մահացու խայթել են ֆերմերին։ Դիտենք տեսանյութը։ Տղամարդը մահացել է այն բանից հետո, երբ նրա վրա հարձակվել է 40000 մեղուներից բաղկացած պարսը։ Սարսափելի դեպքը տեղի ունեցել անցած հանգստյան օրերին Թեքսաս նահանգի Մուդի քաղաքում։ Ագրեսիվ միջատների զոհ է դարձել 62-ամյա Լերի Գուդվինը, ու մարմինը հարազատների խոսքերով պատված է եղել մեղուների խայթոցներով։ Նրանց խոսքերով տղամարդու մարմնի վրա նույնիսկ 1 սանտիմետր չխայթված տեղ չի մնացել։ Դեպքը տեղի ունեցել այն ժամանակ, երբ Գուդվինը օգնելիս է եղել իր հարևանին։ Նրանք որոշել են տարածքը տրակտորով մաքրել և թփուտների մեջ հին տակառ են հայտնաբերել, որտեղ էլ հաստատվել էր աֆրիկանացված մեղուների պարսը։ 62-ամյա Գուդվինին հաջողվել է տրակտորով հարևանի տուն հասնել և սառը ջրով լվացվել։ Ականատեսները ոստիկանություն, շտաբօգնություն և հրշեջներ են կանչել։ 45 րոպե շարունակ բժիշկները փորձել են փրկել նրա կյանքը, սակայն դա նրանց չի հաջողվել։ Նրան մեղուներից փրկել փորձող կինը և դուստրը ծանր վիճակում հիվանդանոց են տեղափոխվել։ Աֆրիկանացված մեղուների թույնը կարող է մահացու լինել միայն բազմաթիվ խայթոցների դեպքում։ Մարդուն սպանելու համար բավական է 1 կիլոգրամ քաշին ընկնող 8-ից 10 խայթոցը։ Նրանք 10 անգամ հաճախ են խայթում և իրեն զոհերին կես մղոն հետապնդում են։ Սիրելի հեռուստադիտողներ, դուք ինքներդ էլ կարող եք դառնալ AMG News-ի թղթակից և մեզ ուղարկել ձեր նկարահանած արտակարգ պատահարների տեսագրությունները կամ լուսանկարները։ Լավագույնները կցուցադրվեն մեր եթերում։ Առափնյա պաշտպանության ծառայությունը Նյուփորտ Բիչում առագաստանավ է բռնել, որում 80 տուփ մարիխուանա են գտել, ընդհանուր 1 միլիոն դոլար արժեքով։ Գիշերը ժամը 12:45-ի սահմաններում բարեկային խումբը նկատել է առագաստանավը, որը փորձում էր մտնել նավահանգիստ։ Երբ բարեկները մոտեցել են, նավավարը փորձել է շրջադարձ կատարել և փախուստի դիմել։ Երկու անձինք նավից թռել և փախուստի են դիմել, իսկ առագաստանավում հայտնաբերված թմրանյութը արգրավվել է։ Հետաքննությունը սկսվել դեպքի կապակցությամբ, իրավապահները որոնում են թմրանյութի տերերին։ Ոստիկանությունը դիմել է հանրությանը պարզելու ավելի քան 58 բենզալցակայաններից կողոպուտներ իրականացրած անձի ինքնությունը։ Նա կողոպուտները կատարել է Գլենդելի, Բրբենքի և Փասադինայի բենզալցակայաններից, կասկածյալը ստացել է կեսգիշերային ավազակ մականունը, քանի որ բոլոր դեպքերում կողոպուտներ իրականացրել է երեկոյան ժամը 10-ից մինչև առավոտյան ժամը 6-ն ընկած ժամանակահատվածում։ 2012 թվականի ապրիլին մինչև այս տարվա մայիսը նա ամսական առնվազն 6 կողոպուտ է իրականացրել զենքով, սպառնալով աշխատակիցներին։ Ըստ իրավապահների, նա սևամորթ է 25-ից 30 տարեկան, մոտ 5 ոտնաչափ և 8 ինչ հասակով և 180-ից 200 փաունդ քաշով։ Նա զինված է և վտանգավոր։ Տեղեկություններ ունենալու դեպքում կարող եք զանգահարել Լոս Անջելես քաունթի շերիֆի գրասենյակ 562-946-78-93 հեռախոսահամարով։ Ամերիկուհին 102 ամյակը նշել է պարաշուտով թռչելով։ Դիտենք տեսանյութը։
Այդահոյի նահանգի բնակչուհի Դորոթի Քաստրը ծննդյան 102 ամյակը նշել է պարաշուտով թռչելով գրեթե 150 մետր բարձրությամբ կամրջից։ Խիզախկինը դա արել է հրահանգչի հետ տանդեմով։ Սկզբում ես պլանավորում էի պարաշուտով թռչել ինքնաթիռից, բայց հետո վճիրս փոխեցի եւ որոշեցի ծննդյանս օրը նշել հանգիստ, հայտնել է երկարակյաց կինը։ Նրա խոսքը հունիսի 3-ին մեջբերել են ԱՄՆ զանգվածային լրատվամիջոցները։ Twin Fox Poker քաղաքի Prime կամուրջը, որից թռել է խիզախ անվանակոչուհին, ամնի միակ կառույցն է, որից կարելի է պարաշուտով թռչել տարվա ցանկացած եղանակի առանց հատուկ թույլտվության։ Պատասխանելով երկարակեցության գաղտնիքի վերաբերյալ հարցին, Քաստրն ասել է. «Ես երբեք չեմ մտածում տարիքիս մասին. Պարզապես ապրում եմ, նրանից հաճույք եմ ստանում եւ անում եմ այն, ինչ պետք է»։ Երկարակյաց կինը նախկին տարեդարձներն էլ է տարբեր էքստրեմալ եղանակներով նշել։ Նախորդ տարի նա Այդահոյի կիրճերից մեկի երկայնքով ձգվող ճոպանուղին էր նստել։ Ըստ Դորոթի, իր երկարակեցության գաղտնիքը առանց տարիքի վրա սևեռվելու ապրելն է եւ կյանքից հաճույք ստանալը։ Մնացեք մեր եթերում եւ ծանոթացեք հայաստանյան եւ միջազգային նորություններին։ Կհանդիպենք վարկյաններ անց գովազդային դաթարից հետո։ Բարձր որակի հանքային ջուր Հայաստանի Սյունյաց լեռներից պարունակում է մեր օրգանիզմին անհրաժեշտ առողջարար հանքային նյութեր։ Օգնում է կանխել շատ մարսողական հիվանդություններ։ Տատնին վաճառվում է հայկական նպարատներում։ Մեծականակ պատվերների համար կարող եք զանգահարել 818 675 85 58 հեռախոսահամարով։ Տատնի բնության աղբյուրը ձեր ձեռքում։ There was a boy, a very strange and chatty boy. They say he wandered very far over land and sea. The greatest thing you'll ever learn is just to love and be loved in Հիվանդանոցից դուրս գրված հիվանդը առավել ուշադրության եւ խնամքի կարիք ունի։ Windsor Gardens Healthcare Center of the Valley հաստատությունը առաջարկում է ծառայությունները՝ ֆիզիկական, աշխատանքային վնասվածքների թերապիա, շնչառական բարդություններ, խոսելու դժվարության թերապիա։ Այստեղ կատարում են նաեւ յետվիրահատական խնամք, գոյացած վերքերի բուժում, ուղեղի կաթվացի հետևանքների կանխարգելում, խնամք, շաքարախտի եւ այլ հիվանդությունների դեպքում։ Մեր հաստատությունում հիվանդը կզգա իրեն ինչպես իր սեփական տանը՝ բժշկի եւ հոգատար քույրերի հսկողության ներքո։ Սնունդը տրվում է ըստ պահանջի։ Ունենք մարմնամարզության եւ խաղերի ժամեր, թատրոն, կինո, հոգեվոր սնունդ։ Եթե անհրաժեշտություն ունեք բացակայելու քաղաքից եւ տանը հիվանդ ունեք, համեցեք եւ ձեր հարազատի խնամքը հանձնեք մեզ։ Մենք շատ մոտ ենք ձեր բնակավայրին։ Dream Cars Ավտոկենտրոնը առաջարկում է նոր եւ օգտագործված ավտոմեքենաների հարուստ տեսականի։ Չորսաուր Սաուտ Սենտրալ Ավենյու, Գլենդել, Կալիֆորնիա, Սենտրալ և Էլք փողոցների հարևանությամբ։ Հեռախոս 818-543-0063, Dream Cars, երազանքի ավտոմեքենաներ։